ise. Սելի կոմպի դեմը նստած ես, հա? Անի Ավետյան, 24 տարեկան, ամուսնացած է, վարսահարդար է. Այն չի քեզ հանգարում է? Լսի առավոտից իրիկուն դրա առջև նստելու փոխարեն գնա աշխատանք գտի. Հերիքայելի ինչ ես ուզում ինձանից? Հետաքրքիր բան եմ գտել, կարդում եմ. Միքայել Դարփինյան, 25 տարեկան, Անիի ամուսինն է, չի աշխատում. Ու հետաքրքիր է, ինչ ես գտել, որտեղ չես պոկվում դրանից? Օծերի մասին։ Ինչ էլ թեմա ես գտել։ Այնինչ, դու գիտեիր, որ ասենք որ վայրում լորտու տեսակի օծ է լինում, այդ վայրում հաստատ թունավոր օծեր չեն լինում։ Յա, լուրջ ես ասում, բա որտեղից իմանայի, եթե իմանայի մի հատ լորտու տուն կբերեի։ Ինչի՞։ Որ խելքդ գլուխդ հավաքես։ Ինչ ես խոսում, աղջի։ Լավ եմ անում։ Հավաքի քեզ, քանի գլուխդ չեմ ջարդել։ Լսի, այ գլուխ ջարդող, դու ավելի լավ ա մի հատ մամայիդ հետ խոսա, լավ։ Ինչի՞, էլի կռվել եք իրար հետ։ Լսի, ես չգիտեմ, ինքը գնացել ա հարևանների մոտ, անկապ-անկապ խոսացել ա, իբր ես փող եմ աշխատում, այդ սաղ փողերը ստանում եմ հորս տուն, ու դուք էստեղ սովամահ եք լինում։ Այդ հարևանների ասացին հերիքա բանի տեղ դնես, դրանք խառնակիչ են, ու իմերը հաստատ չի գնա տես բաներ ասի, ու են էլ ում այդ հարևաներին։ Դու քո մորը լավ ես, չէ՞ ճանաչում։ Դու գիտես, որ բամբասանքը Իրանից հեռու չի։ Ու ինքը գնացել անկապ-անկապ խոսացել է հարևանների մոտ։ Իսկ ես այսքան աշխատում եմ առավոտի ծիրիկուն, իսկ ինքը։ Մորս հասցեին դες բաներ չխոսաս։ Հանկարծ մորս չփորձես վիրավորել։ 2 կոպեկ տունը փողես բերում, գիտես հետա որ կա։ Հիմա գնա ուրիշի կնանիքին նայ։ Դες տունը ինչքան փող են վերում։ Հիմա դրանց տուն տեղն է, ինչ տներ են գցում այդ կնանիք։ Ամոթ քեզ Միկո, 1000 անգամ ամոթ։ Ես նորից եմ կրկնում, առավոտից իրիկուն աշխատում եմ։ Մի քանի ժամ ավել եմ մնում, որ գոնե մի 2 կոպեկ ավել փողտուն բերեմ, իսկ դուք։ Լսի, ոչ ինձ, ոչ մորս, քո բերած փողը պետք չի։ Հանկարծ նա չմտածես, որ մենք քո հույսին ենք ապրում։ Հա՞։ Այնց ես մտածում։ Գնա, ներվրը չունեմ, թող հանգիս զբաղվեմ իմ համար։ Հա, մի քո տղա։ Շատ լավ։ Մամ։ Ջան։ Փող կտա սիգարետ առնեմ, փող չունեմ։ Չունեմ բոլես։ Սեդա Խալաթյան, 45 տարեկան, Միքայելի մայրն է, չի աշխատում։ Մամ, բայց 2 օր առաջ չէ նպաստ ստացար։ Է, հա, ստացա։ Ոնց ստացա, այնց էլ ծախսվեց։ Անի։ Անի։ Ուզի թակում են։ Ասա, Միքա։ 500 դրամ փողտու սիգարը դառնում։ Ես փող չունեմ։ Սուտ ես ասում։ Լսի, տան համար առևտուր եմ արել, ասում եմ փող չունեմ։ Հիմա ուզում ես ասես, որ դու 500 դրամ փող չունես, հա՞։ Չէ, չունեմ, Միկո, չունեմ։ Լսի, սուկ էլ վերտենամ։ Լսի, դու իմ պայուսակի հետ գործ չունես, մենակ էլ դեր ինձ պակաս։ Մարդը տան համար առևտուր է արել, առածդ 2 կիլո կարտոֆիլ է, մի հատ էլ հաց։ Բայ մնացած փողը ի՞նչ եղավ, աղջիկ ջան։ Իմիջայլից մորտուն էր գնացել, ընդեղ ատարել։ Լսեցի՞, Միկո, ես էլ հույս չեմ է ասում, երևի այսպես գնացել հարևանների մոտ ա խոսացել։ Սխալ եմ ասում, աղջիկ ջան, սխալ եմ ասում, հլա ասա, քո փողը ուր ա գնում, հա՞, երեկ մորտուն էիր գնացել, ընդեղ ես տարել ուրեմն։ Լսի, մամ, եթե իմ հերը ինձ չոքնի, հաստատ ինձնից մի լումա չի վերցնում։ Լավ, բայց փողերը դուր ա գնում, հա՞։ Լսեք, ես առևտուր եմ արել տան համար, ձեռքս փող չկա, ի՞նչ եք ուզում։ Շշ,
կա։ Աղջիկ ջան, հենա, մերեն հարևան Վարսիկի աղջիկը։ Նա էլ ա Վարսավիր։ Օրը գիտես ինչքան փող առնում։ 10-ից 15,000 դրամ։ Հələ Միկո ջան, հաշվի տես այդ ամսական ինչքան ա անում։ Քանի լա։ 10-ից 15,000, մի չի լոքցի, լավ։ 30,000-ից 100,000 դրամ դու փող ես աշխատում, ու հիմա քեզանից 500 դրամ եմ ուզում, ասում ես չունեմ։ Ես չէ, Վարսիկի աղջիկը, եւ հետո ամոթ ա, ուրիշի փողերը հաշվելու փոխարեն ավելի լավ ա պիտանի գործով զբաղվեք։ Էդի ծև ես խոսում, աղջի։ Նենց խոսացիր, խոսացիր, ձեն չանեցինք, դե ծառիթ հավորվար, հա։ Ուրեմն գլուխդ կջարդեմ, հա։ Բաղուց էր։ Սունկետ բե շուտ արա։ Ասացի չեմ բերելու, գործ չունես պարասակիս հետ։ Փող չունեմ ես։ Միկո ձեր չտաս ասում եմ։ Միկո։ Դիր տեղը։ Տուր ինձ։ Ձերները քաշիր։ Խնդրում եմ, տուր ինձ ձեր մի տուելի նայ։ Աստորեն։ Կամ էս 20,000 դրամը քո համար փող չի։ Կամել։ Լսի, այդ 20,000 դրամը դիր տեղը։ Դրանով ես պետք է աշխատանքային նյութեր գնեմ, դիր տեղը, Միկո։ Այդ խոսուտ խոսալու համար էս 20,000 դրամի երեսը դու կյանքում չես տալ։ Ար, ռադդ քաշի, եկալ։ Տեսար, տեսար, չէ։ Չեմ նայել, ոչ էլ կասել, չունեն ու վերջ։ Շիկ։ Ես իշնեմ սիգարետ առնեմ, հա։ Մաների իմ ձեռքն էլ 20,000-ից մի քանի հազար դրամ փոխտուր։ Լավ է, բան չէ։ Արմինի, արդեն չգիտեմ էլ թե ինչ անեմ, մեր ու տղա ամբողջ օրը նյարդերը սուտում են։ Անի ջան, չգիտեմ ինչ խորհուրդ տամ, բայց եթե ես քո փոխարեն լինեի, վաղուց ամուսնալուծված կլինեի։ Ախր ամուսնալուծվեմ ինչ անեմ, Արմինե, հասկացի, ես չամուսնացած երկու եղբայր ունեմ, հորս տուն չեմ կարող գնալ, եղբայրներս դեմ կլինեն։ Հա, բա ինչ անես, որ այսպես շարունակվի նյարդերիդ պատճառով 1000-ումի հիվանդություն ձեռք կբերես։ Հա, դու վերջին նորությունը չես իմացել, այս ամեն ինչը ինձ քիչ էր, հիմա էլ Միկոյի եղբայրն ա գալիս, ազատվում ա բանտից։ Բայց դժվար է տղան Հայաստան վերադառնա, ամբողջ կյանքը Ռուսաստանում ա ապրել, ինձ թվում ա չի գա։ Չէ, հաստատ գալու ա, դու պատկերացնում ես իմ վիճակը։ Դու դեռ քրոջը տեսել ես։ Չէ, երբ որ ես ամուսնացա, Վագնը արդեն բանտում էր։ Անի ջան, հեռախոսով խոսելու փոխարեն վերկացարի մեր տուն, երկու քայլա, սուրճ կխմենք, կխոսենք, կթեթևանաս, տուն կգնաս։ Չէ, Արմինե ջան, հիմա չեմ կարող, պիտի գնամ հաճախորդիս տուն, վարձերը պիտի հարդարեմ, թող մնամ, եւ ուրիշ անգամ կհանդիպենք։ Դե լավ, ոնց կուզես Անի ջան, բայց սիրտդ լայն պահի, ամեն ինչ լավ կլինի։ Հուսանք։ Դե առայժմ, Արմինե ջան։ Հա, մեկ էլ մի բան պիտի քեզ խնդրեմ, էլի։ Արմինե ջան, հանկարծ մամայիս ես մասին ոչինչ չպատմես, առանց այն էլ ինքը նեղված ա, չեմ ուզում իմ պատճառով նervայնանա, անհանգստանա։ Եղավ, եղավ, հարևանովս ոչինչ չեմ ասի։ Լավ, շնորհակալ եմ Արմինե ջան, դե առայժմ, համբուրում եմ, պակա։ Միջայլը ձեր ներքևի հարևաններ եկել։ Ջուրելերի գնում լցվում ա դրանց տուն։ Են խողովակները ծակվել են, չէ եղել, փչացել են։ Բայց ինձ ինչ ես ասում այդ մասը։ Ես ինչ անեմ։ Բանում ասեմ, աղջիկ ջան, վարկդ կանչի թողասարքեն, ես ներվեր չունեմ դրանք անդարգան ու բողոքել։ Հասկացա, այս տան տղամարդը ես եմ, ուրիշ տղամարդ չկա այս տանը։ Աղջիկ ջան, իմ տղեն չի աշխատում, նրա ձեռքը փող չկա, ինչով կանչի վարպետ։ Թող քո ձեռքն ա։ Չի աշխատում, թող իրա ձեռքերով սարքի։ Մենակ ձեր բացասնելուց հասկանում, որ տղամարդ ա։ Ոնքես բա։
Էդ ո՞նց ես երեխուս հաստրեին խոսում, հա? Ո՞նց ես խոսում? Գրան նայեք հլը, ավել լավա մտածի ո՞նց արգետաս դա։ Կներես? Բայց հերիքա, ես ինչ կամ պարտականություն կա վերցրել եմ իմ վրա, հիմա հերթը ձերնա, դուք էլ մտածեք, էղավ? Կմտածես, խելոք ես, ընես կմտածես որ, ընես պասի մի քո զգա, դրան նայեք, լեզվին ամենակ տալիս, չապս լերի կործրել ես, հա, անշնորք. Հել ենքան բանկավոր չեմ ասել տղես, ամեն անգամ ներս եմ գցել, ասկանում ես կուտակում էլ չեմ կարող անում, ոնց էլ ասեց, ոչ մի բան չեմ չապազանցնում, թե տղետ տղամարդա թող սարքի, բադա տղամարդա կող ասեին, բալես ինչ ասես, վիրավորեց, ապատվեց, այս ես խելոք լուր, ուշ նստել, ինչ ասեմ, ինչ ասեմ. Հանի, Հանի, հիմա ինչ ա եղել? Էդ ի՞նչ ես ասել իմ ասեին, ի՞նչ արտահայտություն ես արել։ Ի՞նչ արտահայտություն, ոչ մի բան չեմ հասկանում։ Հիմա որ տեղիցս վեր կենամ, միանգամից սաղ կիմանաս ի՞նչ ես ասել, միանգամից սաղ տեղը կբերես։ Լսի մեծ կին ես, չես ամաչում, ի՞նչ ստեր ես հորինել, հա, ի՞նչ արտահայտություն եմ ասել, հա, դու բավականություն ես տանում, որ ես ու մի քոն անընդհատ վիճում ենք։ Լսեցիր, ես էլ քո ներկայությամբ մի բառ ասում եմ, չեմ ասում, չէ՞, դες ո՞նց ա հետս խոսում, լսում ես ո՞նց ա խոսում։ Միրո գնամ, լսի աղջի ջան, որ դու իմ ներկայությամբ ես մորս հետ սենց խոսում, բայ ես որ տանը չեմ ունում, ես պատկերացնում ես քեղշ մորս գլխին ինչեր ես բերում արա։ Ներս եմ քեղճ, շատ քեղճ, հենց էլ քեղճ եմ։ Սի դրիվ գժվել ա, լսա, ես սև քեղշ մեր Ուր ես? Ինչ? Այ հիմա գլուխը դիճարն էլ, ինչ ես խոսում արա? Ես բան չեմ ասել, ես ասում եմ, որ բան չեմ ասել։ Հետ ես տղամարդ չեմ, հա դես բան չեմ կարում սարքի, հա? Հա, տղամարդ գնա սարքի։ Հա ինչ ես կպեմ որոց ասում տղամարդ չի ես իմ ինչ չի։ Ուր է պատել խպի դրան, խպի, խպի որ իմ սիրտը հանգստան։ Սրբայ տորտամել եմ գլուխը դիճարն էլ աղջի։ Ոչինչ, լավ, դու ո՞նց ես։ Լավ, զանգել եմ ասել, որ ազատության մեջ եմ, ու իր գորից գալու եմ Հայաստան։ Հա, պաստորեն թողել են, հա, վերադառնում ես։ Հա, Սեդա, որոշեցի վերադառնամ հայրենիք, ճիշտ է, հասկանում եմ, որ քո սրտով չի որոշում է, բայց դե ինչ արած, կդիմանաս մի կերպ։ Հա, ինչ ես տենց ասում, Վաղ ջան, տենց բաներ մի ասա, հետո սա քո հորտումն է, դու էլ քո բաժինն ես ստեղ, տենց բաներ մի ասա, լավ, կսպասենք, ինչ ասեմ, լավ, ահա, դե լավ, հա։ Նա հայր Վաղակներ։ Հա։ Հա, ինչ էր ասում։ Ինչ պի ասել, թողել են, գալիս ա։ Արդ ջան, պարկ աստո, վերջապես մեծ աղբերս կողքս կլնի։ Լսի, դու հիվանդ ես, ջան, մեծ աղբերս, այդ որ եկա, ես այդ տունը կկիսի, մնան են չորս պատի հույսին, ջան, ուղիղ ընդհանրապես չունես, ասա, ասա սենց հանցագործներին, իրենք տալին տալը որնա, հը, մի կարգի սրոգ տա, եկել մի 10 տարի, 15 տարի տեմ, թող մարդը գնա հանգիստ նստեր, մենք էլ հանգիստ կապրի։ Մամ, լավ էլ ինչ ես խոսում, մամ, Վահագը այդ հանցագործությունը չէր արել, ուղղակի ինքը տանուն չվերցեց իր վրա, Վահագը հանցագործ չի, մամ։ Հայ, լսի, դու ինձ հակառակ ես ծնվել, հա։ Վահագը Սեդայի խորթորթին է, ով հոր մահից հետո մեկնել էր արտագնա աշխատանքի, սակայն անհաջողությունների հետևանքով հայտնվել էր կալանավայրում։ Վերջինիս ազատման և վերադարձի լուրը լսելուն պես Սեդան շատ է անհանգստանում, գիտակցելով, որ Վահագը վերադառնալով հայրենիք բնակվելու է իրենց հետ համատեղ, իսկ նրա ներկայությունը ինքը ուղղակի տանել չէր կարողանում։ Սեդան գիտակցում է նաև, որ իր ոչ բայրացակամ ընդունելության դեպքում Վահագը կարող է հայրական տնից իր մասնաճաշակը պահանջել,
Իսկ այս ամենը հաշվի առնելով, նա պատրաստվում է ամեն գնով այդ հնարավորությունը չտալ տղային։ Մի արդեն իմ նջարանի հատակն էլ մաքրի։ Լավ չես մաքրել ոնց որ։ Լավ չի մաքրել, գնա դու մաքրի։ Չհասկացա, այս աղջիկը քո համար մոխրոտն է, որ առավոտից իր գնում քո համար բանա։ Ստոպ։ Չհասկացա, վակ։ Դա իմ ու իմ հարցի գործն է, ու դու հանկարծ չխառնվես։ Դա կանացի հարց է, հասկացա՞ր։ Չէ, չհասկացա։ Երկու օր ինչ եկել եմ, արդեն էլ չեմ կարողանում ես տանը մնալ։ Մտնոլորդը փչացրել է Սեդա։ Վահագ Դարփինյան, 29 տարեկան, Սեդայի խորթորթին է, կրել է իր պատիժը և վերադարձել հասարակություն։ Չհասկացա քեզ, բան։ Ես ի՞նչ ձևով ես խոսում, ես ի՞նչ ես ասում։ Ինչ ես ասում։ Լսի, ես քեզ լավ եմ ճանաչում, չփորձես դերասանություն անել դեմս։ Պարզա։ Անջան, ճաշը պատրաստա։ Հա, հիմա սեղանը կգցեմ։ Չէ, կարի չկա, ես ինքս, դու գործիդ նայ։ Մտածում էի, որ Վահագի գալուն պես ես տանը կյանքս ավելի կբարդանամ, բայց ոնց տեսնում եմ, լավ էլ դաստիարակված մարդ է։ Հա, Լի ջան, անպայման, դե արդեն հավաքած ունեմ այդ $800, դե քո ասած տեղը հենց կվարձակալենք աշխատանքի համար։ Հա, շատ լավ, Լի ջան, ուրեմն, լսի, ես կսպասեմ քո զանգին, հենց տեղը ազատվեց մի անգամից ինձ զանգի, լավ։ Լավ, Լի ջան, էղավ, դե լավ, պակա։ Այս Վահագը գնաց։ Հա։ Վահագը գնաց։ Ասաց, որ գրումա ինչ-որ աշխատանք փնտրի։ Պա, աշխատանք փնտրի։ Թե դա ինչ աշխատողա։ Հանցագործն ու աշխատողն ու թե ոնց են տենց հերին բաց թողում, ես չեմ հասկանում։ Գիտես դա ինչ տիպա։ Պահում եմ, ես չեմ ասում, բայց դա գիտես ինչ տիպա, նենց բաներ արել, չեմ ուզում ուղղակի ասեմ, տղայա։ Մամ, բայց ես թվում որ Վահագը շատ դաստիարակված, կերտ ու լուրջ մարդ է։ Չհասկացա։ Ինչի՞ է, երկու անգամ քո մասին լավ արտահայտվեց, դարձավ լավը։ Հնսպասի, գլխի տնեց օրին կհանին, որ ժամանակ կիմանաս, այն ժամանակ ես քո կողմից չեմ լինել։ Դու հնսպասի, դու դրան լավ չես ճանաչում։ Ապե, բա այդ ի՞նչ գործ ես ճարել, որ պտե թաս աշխատես այդեմ։ Պահակություն, Միկո։ Պահակություն, աղբրես։ Էդ ինչ գործը, կամ էդ ինչքան փող են տալու դրանը, որ դու կարանաս ապրես։ Չաշխատելուց լավ չէ, Միկո։ Ես մի բան եկի ես ուզում հարցնել։ Դու չես ամաչում, որ քո սիգարետի փողը կինը տա տալի։ Ապե, դե նորմալ գործ չկա, որ այդմ աշխատեմ։ Դե էսա, որ վաղի ես գնում եմ, հետս կգաս, կարող քո համար հարմար գործ գտնեմ։ Աղբերս, ինչ, որպես պահակ, հա։ Ինչի, վատա, դես քո վրով չէդ գործը, ես որ տեսնում եմ, ոնց ա կինդ առավոտից իր գուն չարչարվում երկու կոպեկի համար, մեղքս գալիս ա, Միկո, գոնե օգնես, մի բան ձեռնարկես, նստել ես սաղրը համակարճի առջև, կամ այդ ձեր քուչի անվանների հետ նարդի ես խաղում։
Կասեմ, Վահակ ջան, որ այդ գործը իմ տղայի համար չի։ Իմ երեխեն հիվանդ է, առողջական շատ լուրջ խնդիրներ ունի։ Իրան ծանր գործ ընդհանրապես չի կարելի։ Պահակությունը ծանր գործ չի, Սեդա։ Համեն լավ է եկար, քո այդ կապրած գործ ունի։ Իմ հետ գործ, ինչ գործ։ Սեդա, այս բնակարանը պետի վաճառես, ու իմ մասը տաս։ Ես վերջնական որոշել եմ, ուզում եմ ձեզանից առանձնանալ, նորմալ մարդավարի ապրեմ, իմ անկյունը ունենամ, ընտանիք կազմեմ, իսկ դրա համար դու պետի վաճառես այս բնակարանը ու իմ մասը տաս։ Վահակ ջան, այս բնակարանը, որ վաճառենք, մենք ընդամենը կարող ենք երկու հատ լավագույն դեպքում, երկու հատ մի սենյականոց բնակարան գնենք։ Դու պատկերացնում ես մի սենյականոցի մեջ ո՞նց պիտի ապրենք։ Ուզում ես փողոցում հայտնվենք, հա՞։ Ուրիշ տարբերակը կա, Սեդա։ Կարանք նախնական գումար վճարենք, մնացածն էլ վարկ ձևակերպենք, ու տարիների ընթացքում կամաց-կամաց մարենք այդ վարկը։ Ձերը տակ տեղից է գալիս։ Մեր եղած գումարով, Վահակ ջան, մենք հազիվ կարողանում ենք մեր գոյությունը պաշտպանել, կարողանում ենք ինչ-որ հացի խնդիր լուծել, այդ վարկերը ոնց պիտի փակենք, հա՞։ Որ տղը թամբալություն չանի, կկարողանաք, Սեդա։ Լավ, ես գնացի։ Բա ո՞ւր ես գնում, Վահակ ջան։ Գործեր ունեմ, ուշ կգամ, այսօր չսպասեք։ Հա, ուտեիր, նոր կնոյիր։ Շնորհակալություն։ Առավոտը պատրաստ կլես, որ միասին գնանք։ Տեսար, տեսար, չէ։ Եկած չեկած արդեն իր ականուններն է դնում, տունա վաճառում, ես ինչ էի ասում քեզ։ Ես մենակ մեռնելու սորը չգիտեմ, տղա ջան։ Մամ, դե որ վերցնես, Վահակն էլ էլի ճիշտ, Վահակն էլ էս տանը տեղ ունի, էս տանը բաժին ունի, դե ինչ անենք, այդ մարդը ճիշտ է հիմա։ Ես ինչ եք հիմա դուրս տալիս, ոնց որ ընդհանրապես իմ երեխեն չլինես, գիտես։ Ճիշտ է, դու պատկերացնում ես, որ տունը վաճառենք, փողոցում ենք հայտնվելու, վարդով ես դռնից են դուռը։ Ես իմ կամ էդ որ քեզ աշխատանք էր առաջարկում, ինչի չասեցիր, որ դա իրա գործը չի քո աշխատել, չաշխատելը։ Մամ, դե ախր մեծ ախպերս է, ինձ համար անանգ ստանում է, իմ լավն է, ուզում ինչ ասեմ ախր է։ Անուղեղ, անանգ ստանում է, հեսա որ տունը կծաղի կհայտնվես փողոցում, են ժամանակ կտեսնես ոնց է անանգ ստանում։ Չէ, ես ասես չեմ թողնի, ես տուն ծաղեմ, աչքի տա թվում, ես ավելի շուտ մեզ կանեմ, որ դու կգնաս ընդեղ, որտեղից որ եկել ես, տղա ջան, ինձ լավ չեք ճանաչում, ես ուտես մի նայի։ Դե քո ասած տեղը հենց կվարձակալենք աշխատանքի համար։ Չէ, ես հաստատ այդ փողը պետի գտնեմ, այլ երկ չունեմ, անպայման պետի այդ փողը գտնեմ, ոնց ուզում լինի։ Thank you.
բերել Վահակ տղա։ Դու տես ես հիմա քո գլխին ինչ եմ բերելու։ Մեր տունը սոր օտար մարդ եկել ա։ Չէ, ինչ ես հարցնում ու։ Որովհետև իմ մոտից մեծ գումար ա պակասել ու մի քանի զարդեր։ Ալ քեզ բան։ Ոնց թե։ Իսկան ժամանակ մեր տնից ոչինչ պակասել։ Ոնց թե, շատ մեծ գումար էր։ Ինձ համար հա, մամ։ Ես կոպեկ կոպեկ իմ նպատակի համար հավաքել է այդ գումարը, իսկ հիմա չկա։ Կորանեմ ես։ Ես ոնց որ հասկանում եմ այդ ում ձեռքի գործնա։ Հա, հա, դա էլ կլինի ուրիշով պիտի, հո պիտի առած լինի։ Այդ վաղ չեղացի առածնա դա։ Ոնց, բայց ինքը ինչի պիտի աներ նամբան։ Մի անգամ էլ ասեմ, հիշի, Վահակը 3 տարի Ռուսաստանում գողության համար է նստած եղել։ Իսկ երբ որ մարդու ձեռքը սովոր է գողության, նա ամեն տեղից էլ կանի գողություն։ Բայց ես չգիտեմ էլ թե ինչ ասեմ։ Ինչ պիտի ասես։ Եթե խորհուրդս լսես, հենց հիմա կզանգես ոստիկանություն։ Հա, հա, զանգի թողան ու հրուծերդ հարցերը։ Չէ, ես պիտի խոսեմ Վահակի հետ, մի հատ կարելի է ուղղակի խոսել։ Ինչ խոսես, ասում եմ, դա նրա ձեռքի գործն է։ Ես ինչ այլ եմ, նորից կրիվ եք անում։ Չայլ ես, ինչ եք վիճում, թխեղճ երեխուս սենյակից փող ու ոսկեղին ա կորել։ Ոնց թե։ Հենց ապենց, մտել են Անի սենյակը ու Հողն ու ոսկեղենը գողացել են։ Սեդա ինչ ես վրես նայում։ Ինչի՞, նայել նարգելվածը, մինչ օրս մեր տանից ոչինչ չի կորել, նենց որ խոստովանի, որ դու ես գողացել։ Դու մտածում ես ինչ ես խոսում, ես ոնց կարամ տենց բան անեմ։ Էդ էլ արդեն դու կիմանաս, թե ոնց ես արել։ Մի օրը մինչև մեղավորին գտնել է, եկեք մենք նորից փնտրենք, Անի։ Կարող է ինչ-որ միտեղ դրել ես, մոռացել ես։ Չէ, Միկո, ես որտեղ որ դրել էի փողը, լավ հիշում եմ այդ տեղը ու նայել եմ։ Եվ հետո ամբողջ տան մեջ ման եմ եկել, փնտրել եմ, չկա ու չկա։ Բալես, մի ոպե, մի նրվայնացի, ինչ ես նրվայնացի։ Ինձ որ լսես, նորից եմ ասում, արի զանգենք ոստիկանություն, թող գան, իրանք կպարզեն թե ով ա գողացել։ Չէ, մամ ջան, չէ, Միկոն ճիշտ ասում, պետք ա լավ փնտրել, լավ ման գալ, մի գուցե գտնենք, կարա գտնում ենք, չգիտեմ։ Հա, իրոք։ Ես ձեզ ասում եմ, որ փնտրեք էլ չեք գտնելու, բայց… Սեդա, տենց որ ես մի նայի, ես ես պատմության հետ կապ չունեմ։ Ինչ-որ չեմ հավատում։ Սեդա, չհամարձակվես մարդուն անհիմն մեղադրել, հասկացա՞ր։ Ժողովուրդ, եկեք փնտրենք, կարող ա և գտնում ենք։ Բայ… Աղջիկ ջան, չես հասկանում, որ ասում եմ, չեք գտնելու, հնարավոր չի գտնեք։ Բայ… Ինչից ես հետ ենց վստահ, հա։ Ես գիտես ինչ եմ մտածում, որ այդ փողն ու ոսկեղենը քո թեթև ձեռքով ու հատուկ նպատակով ա անհետացել։ Այ քեզ բան… Լսի այ լակոտ, ո՞նց ես հետս խոսում, հա։ Վաղ, ես քեզ թույլ չեմ տա, որ մորոսը ցնց խոսես։ Տեսնում ես, չէ՞ ոնց է այդպես խոսում։ Միկո ստիպում ա, որ տենց եմ խոսում։ Ինչ ստիպում, ասեմ, մորոսը դե տոնով չխոսաս։ Խնդրում եմ, էլի մի վիճեք։ Անի, ավելի լավ ա հենց հիմա զանգի ոստիկանություն ու թող գան այս խուլիկանից տեղից տանեն։ Տոնսի այ այ խառնակիչ, գիտես չեմ հասկանում, որ դու ես սարքել ես ամեն ինչ, որ ես պատմության հեղինակը դու ես։ Արա, լսի, հավաքը մասի մորոսը դա ինչ խոսաս այդ տղա։ Հանգստացի, հա։ Միկո, թող զզվածիք սաղը տարի արա։ Քայեց։ Խոշան Միկո, խոնիկա։ Զանգի շապոկություն, զանգի։ Դրանը ինքը քիչ չէ՞ հա։ Լավ, ձեր մի քանի ներկացա տղա մարդուց։ Հանգստացի, լավ, լսի։ Բա, ես դի ասում եմ։
Միկո? Միկո! Միկո, ի՞նչ է ղարկես։ Հելը մի րոպե։ Շուտարա, հեռախոս տվեք մի հատ։ Միկո! Միկո, ուշտի արի։ Չո, ուղի Սեդայի խառնակիչ և աններելի արարքից առաջացած վեճի արդյունքում Վահագը անկախ իր կամքից վնաս է հասցնում Միկոին, ինչի հետևանքով վերջինս տեղափոխվում է հիվանդանոց։ Իսկ Վահագը մարմնական վնասվածք հասցնելու և գողություն կատարելու մեղադրանքով տեղափոխվում է ոստիկանություն։ Անի, մի հատ էլ իմ ննջարանի փոշիներն էլ վերցրու, նոր կասկած կունեն։ Հա, հիմա կանեմ։ Տղես, ինչ ես անտրամադիր։ Է, բա ոնց լնեմ, մամ։ Տեսեք, վատը նսկում ինձ էլի, որ Վահագի հետ այսքան բան կատարվեց։ Եթե ինչ-որ մեկը պտի իրան վատը, զգա այդ Վահագն է։ Դու ի՞նչ ես վատ զգում։ Է, ես իման։ Ուֆ, չես պատկերացնի, թե խիղճս ու հոգիս ինչ հանգիստ է, որ դրանից ազատվեց տունս։ Դրա նմանների տեղ ընդհանրապես բանտում է, ոչ թե ազատության մեջ։ Մամ, ամեն դեպքում Վահագ ինձ ախպերա, ու ես վատ եմ զգում կատարվածից։ Շատ իզուր։ Լավ, վեկանամ, իջնեմ մի հատ ներքև գամ։ Ներքև ո՞նդը։ Հարևանի տուն, սուրճի է կանչել։ Մի քիչ զրուց կանենք, հետո կբարձրանամ։ Միկա, դες ինչ եմ գտել մամայի սենյակից։ Ինչ էր։ Դե, $800, զարդեր։ Լսի, գոնե ինքան խելացի չես, որ կարողանայիր մի տեղ պահեիր, որտեղ երբեք չէի գտնի։ Դու չես ամաչում, դու ամուտ չունես, դու Աստծուց մի գրամ չես վախենում։ Մի րոպե հելը, այսինքն ի՞նչ է դուրս գալիս, որ այս ամեն ինչը դու ես արգել, բայց ինչի համար, կասես մի հատ հասկանամ, այս ստոր արարքը ինչի համար ես արել։ Մի րոպե, բալես, քեզ մի արդարանալ չի կարելի, ես ամեն ինչ կբացատրեմ, մի վարդը կբացատրեմ, քեզ համար եմ արել, ինչ եմ արել։ Իսկ կարող ես ինձ էլ բացատրել, էլի, հասկանամ, ինչի համար այս ստորությունը, ինչի համար։ Իսկ դու լռի մի հատ, հա, չխոսես էլ։ Միկո, բալես, ինչ որ արել եմ, քեզ համար եմ արել։ Վահագը ինչ եկավ, չեկավ, տան մտնելով տուներիվ փոխվեց, ինքը իրա կանցն էր թենադրում, հետո ուզում էր տունը վաճառեր, դու պատկերացնում ես, որ հանկարծ տունը վաճառեին, փողոցում էինք հայտնվելու։ Իսկ ես ամեն ինչ արել եմ, որ քեզ համար լավ լինի, որ դու նեղություն չքաշես։ Ինչ արել եմ, քեզ համար եմ արել, տղես։ Եթե Վահագը ինչ-որ բան ուզելա փոխի, նա ի օգուտ Միկոյի է ուզել փոխի, հասկացար։ Ես գիտեի, որ դու չարկին ես, միշտ էլ իմացել եմ։ Ես գիտեի, որ դու սիրում ես խառնվել բոլորի հարաբերություններին, կյանքին, փչացնես բոլորի կյանքը, բայց որ ես աստիճանի։ Հիմա ո՞նց ենք նայելու Վահագի աչքերի մեջ։ Վայ, բայց ինչ ես նայում Վահագի աչքերի մեջ, հա՞, ամեն ինչ ո՞նց կա, թող տենց մնա, քո համար եմ արել, չէ՞։ Հիմա ինչ է դուրս գալիս, քո ես ստոր կեղտոտ արարքի պատճառով Վահագը պետք է գնա նստի, բայց ինչի համար։ Չէ, ես այս ամեն ինչը թույլ չեմ տա։ Այ քեզ անամոթություն, վերջ ես զանգում եմ քննիչին ու պատմեմ ողջ ճշմարտությունը, իսկ դու տիկին Սեդա, մտածի թե ոնց ես տակից դուրս գալու։ Անջան, մի զանգի ոչ տեխնիկո, թույլ մի տուր, որ զանգի, ինչ արել եմ ձեր համար եմ արել, քո համար եմ արել։ Մի րոպե, մամ, հա, ես քո փոխարեն համաչում եմ, գետին եմ մտնում, մամ, խայտառակ արեցիր մեզ։ Միկո, Անի, մի զանգի, խնդրում եմ, մի զանգի, էլի, շատ եմ խնդրում, իրոք, ինչ արել եմ, ինչ արել եմ ձեր համար եմ արել, շատ եմ քեզ խնդրում, մի զանգի։ Սեդան իր արարքը որքան էլ փորձում է արդարացնել, այդուհանդերձ Անին առանց վարանելու զանգահարում է ոստիկանություն և հայտնում ողջ ճշմարտությունը։ Վահագը ազատ է արձակվում, իսկ Սեդան հայտնվում է իր իսկ կողմից կազմակերպված ծուղակում։ Ժամանակի ընթացքում Միկոյի և Վահագի եղբայրությունը վերականգնվում է, իսկ հետագայում հայրական տունը վաճառելով եղբայրները առանձնանում են։ Վահագն իր աշխատասիրությամբ հաջողությունների է հասնում և եղբորը նույնպես ապահովում աշխատանքով։